Արցախի հանրապետական 36 դիպրոցսում այսօր параպմունքներ չեն եղել։ Պատճառը ադրբեջանական սադրանքի հետևանքով գազամատակարարման խափանումն է հանրապետությունում։ Ստեփանակերտի համար երկու հիմնական դիպրոցս այսօր ներկայացել են միայն մանկավարժերն ու տեխանձնակազմը։ Սպասում ենք առաջկա որոշումներին, ինչպես ի՞նչ որոշում կլինի, վերջապես դիպրոցի դերները կբացվեն, երեխաները կգան, կօգտվեն իրենց Իրենց բնական իրավունքներից, այսպես ասենք, ամենից տարական, ամենից տարական բնական իրավունքները ոտնահարված են մեր երեխաների։ Արցախի երեխաների 50%-ի քրթական իրավունքը խախտվել է, փաստում է Ինչ վերաբերվում է մասնագիտական կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների, դա ուսումնարաներն են, դա միջին մասնագիտական քոլեջներն են, միջին մասնագիտական կրթական ծրագրեր իրականացնող հաստատություններ քոլեջներն են եւ բարձրագույն ուսումնական հաստատությունները։ Փաստորեն այսօր մեր Արցախյան հարավեցյան տարածքում մոտ 16 այդ տիպի ուսումնական հաստատություններ գործում են այն երկուսը Արցախի պետական համալսարանը, որը ջերուցում է եւ գազով եւ փայտով, եւ Մարտոնի, Մարտոնի արհեստագործական ուսումնարանը, որի ջերուցումը իրականացում է փայտային վառարաների միջոցով եւ էլեկտր энерգիայով։ Արցախի պետական համալսարանի մեկ մասնաճյուղն է վառելափայտով ջերուցվող միուսը, բնական գազով։ Ռեկտորատին իստուն որոշել են շարունակել կրթական գործընթացը։ Հիմա քննաշրջան է, ընդհանցիկ ստուգումների ամենաերွန် շրջանն է եւ դրան որեւէ կերպ խաթարելը կամ հետաձգելը հետագայում հնարավոր է նոր խնդիրներ առաջացնել։ Կրթական գործընթացը նաեւ մայրաքաղաքի համար մեկ հիմնական դեպրոցում են շարունակել։ Ջերուսաղեմ համակարգն աշխատում է վարելապայտով։ Դեպրոցիտանորենի գնահատումը բացակայությունը քիչ են առանձին խնդիրներ չունեն։ Ջերուսաղեմ բանի սեզոնի սկզբին արդեն ամբողջ այդ սեզոնի համար փայտ փայտի պաշարը լինում է այս արումով մենք ապահովացանք Ջերուցմан քնտրի հարցը սուր է ինչպես Մայրաքաղաքում, այնպես էլ շրջաններում։ Համեմատաբար բարվոք վիճակում է Մարտակերտի շրջանը։ Մարտակերտի շրջանում 29 դեպրոցներ ջերուցվում են փայտային վառարներով, իսկ ընդհանրապես 3 դեպրոց գազով։ Բայց Մարտունի շրջանի եւ Ասկերյանի շրջանի դեպրոցների մասով ապատկերային։ Հանրապետության ողորտուն պարապմուկների վերսկսելու վերաբերյալ ղործադիրում քննարկումները շարունակվում են։ Չեն բացառվում, որ տարական, հիմնական եւ միջին օղակների ավարտական դասարանների համար օգտագործել բաննապաստ եղանակ նո պարապեն։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, օրնարատվական։